Նախ քան յոթին անցնելը, կխնդրեմ լայքել և բաժանորդ ագրվել մեր ալիքին։ Բարոյականը ծերեթելու վրա չեր կանգնի։ 25-ամյա համակարգի աշխատողը ատրճանակի սպառնալիքով բռնաբարել է երիտասարդ աղջկան։ Վերաքննիչ քրեական դատարանում ավարտվեց բռնաբարության համար մեղավոր ճանաչված Հակոբ Հ.-ի գործով բերված վերաքննիչ բողոքի քննությունը։ Գործը քննվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանում Մարինե Մելքոնյանի նախագահությամբ։ Դեպքի պահին Հակոբը 22 տարեկան էր, իսկ վերաքննիչ դատարանի որոշման հրապարակման ժամանակ նա արդեն 38 տարեկան էր։ Դեպքը տեղի էր ունեցել 2005 թվականի հոկտեմբերի 26-ին։ Ըստ մեղադրանքի ժամը 23:30-ի սահմաններում Հակոբն իր երկու ծանոթի հետ, նրանցից մեկին Նիվա մեքենայով, երթևեկել է Երևանի Բագրատունյաց փողոցով ու նկատել է տաքսի նստող մի աղջկա, Մոնիկայի անունը փոխված է։ Մտածել է, թե նա մարմնավաճառ է, պահանջել է, որ ընկերը մեքենան վարի տաքսու հետևից։ Իսակովի պողոտայում Հակոբի պահանջով ընկերը փակել է տաքսու ճանապարհն ու կանգնեցրել է այն։ Հակոբն իջել է մեքենայից, տաքսու վարորդին և ուղևորուհուն ներկայացել է որպես ոստիկան, ինքնակամ յուրացնել իրավապահ մարմնի աշխատակցի կոչումն ու իշխանությունը։ Նախապեյության պատճառաբանելով, թե Մոնիկային պիտի տանի ոստիկանության բաժին, որոշ հարցեր պարզաբանելու, պահանջել է, որ նա իջնի տաքսուց, նստի իրենց մեքենան։ Մոնիկան, հավատալով, որ Հակոբը ոստիկան է ու վախենալով, նստել է նրանց մեքենան։ Ըստ մեղադրանքի, այդ եղանակով Հակոբը խաբեության բացահայտ առևանգել է Մոնիկային։ Մեքենայով նրան տարել են Կոմիտասի պողոտայի շենքերից մեկի բակ, որտեղ Հակոբը պահանջել է, որ ընկերներն իջնեն մեքենայից։ Երբ նրանք իջել են, Հակոբը իր մոտ եղած ատրճանակով սպառնացել է սպանել Մոնիկային ու մեքենայի սրահում աղջկա կամքին հակառակ սեռական հարաբերություն է ունեցել հետը։ Այնուհետև Մոնիկային տուն ուղեկցելու պատրվակով ընկերների հետ մեքենայով նրան հասցրել է Կոմիտասի Փափազյան փողոցների խաչմերուկում գտնվող կանգ առ խաբեության Մոնիկայից վերցրելու հափշտակել է 60,000 դրամ արժողությամբ Samsung հեռախոսը, դրա մեջ եղած կանխավճարային Allo քարտը, 7,000 դրամ արժողությամբ ու կանխավճարային Easy քարտը, 7,800 դրամ արժողությամբ մեկ այլ քարտ։ Հակոբը Մոնիկային խաբել է, թե հաջորդ օրը ծնողի հետ պիտի ներկայանա ոստիկանության բաժին։ Այդ ժամանակ էլ հետ կստանա հեռախոսն ու քարտերը։ Ընդհանուր Հակոբը Հ.-ն Մոնիկային պատճառել է 74,800 դրամի գույքային վնաս։ Հակոբին մեղադրանքեր առաջադրվել մարդու առավանգման, արդախության, իրավապահ մարմնի ներկայացուցիչի կոչումն ու իշխանությունն ինքնակամ յուրացնելու և բռնաբարության համար։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 131-րդ հոդվածի առաջին, 178-րդ հոդվածի առաջին մասերով, 317-րդ հոդվածի, 138-րդ հոդվածի առաջին մասով։ Նախաքննության ու դատաքննության ընթացքում Հակոբը իրեն մեղավոր չի ճանաչել։ Դատարանում նա ասել է, ճիշտ է, դեպքից 13 տարի անցել, բայց կփորձի վերհիշել։ Դեպքի օրն իրեն զանգել են ընկերները, առաջարկել են քաղաքում մեքենայով շրջել, քնել համաձայնել է։ Ճանապարհին խոսել են աղջիկ ճարելու մասին։ Օպերայից մոտից գնացել են երրորդ մաս, հասել Ծելեթելիի խաչմերուկ, որտեղ ինքը նկատել է մի աղջկա, որը արտակին տվյալներով մարմնավաճառի նման էր։ Ինքը չէր տեսել, որ բարոյական ինչ-որ կանգնի նմանատիպ տեղ էր։ Շրջադարձ են կատարել, տեսել են, որ աղջիկը նստեց տաքսի։ Իրեն գնացել են տաքսու հետևից։ Ճանապարհին ընկերը լույսերը թարթելով տաքսուց պահանջել է կանգնել, բայց տաքսին չի կանգնել։ Նրա հետևից շարժվել են դեպի ավտոկայան։ Տաքսին կանգնել է գազալցակայանում։ Իրենք մի քանի պտույտ են տվել այնտեղ, բայց չեն մոտեցել, որովհետև շատ մարդ կար։ Հետո տաքսին շարժվել է դեպի օդանավակայան։ Իրենք տաքսին կանգնեցրել ու մոտեցել են։ Մեքենայում նստած աղջկան ինքը հարցրել է. «Ինչ չես հիշում, քանի որ մտաբերել է, որ մոտ մեկ շաբաթ առաջ այդ աղջկան տեսել էր դեպի Քոչարի փողոց տանող ճանապարհին»։ Նա այն ժամանակ մենակ չէր, ինքը վերցրել է նրա հեռախոսահամարը, նա էլ իրենն է վերցրել, երբ ինքը հիշեցրել է այդ աղջիկն էլ է հիշել։ Ինքը նրան հասցրել է որպես մարմնավաճառ սպասարկելու համար ինչքան գումար կուզի, նա ասել է ամեն անձը $50։ Իր ընկերները համաձայն են եղել այդ գումարը տալ։ Աղջիկն առաջարկել է ծերեթելու վրա ինչ-որ հյուրանոց գնալ, բայց իրենք մեքենայում խոսել են, ասել են այնտեղ թանկ է։ Ընկերներից մեկն ասել է, որ հարմար տեղ կա Մալացիայում։ Աղջիկը նստել է իրենց մեքենան, գնացել են Մալացիա, բայց տեղ չի եղել։ Որոշել են գնալ Արաբկիր հանրակացարան, բայց իրենց ծանոթին այնտեղ չեն գտել։ Այդ ժամանակ աղջկան զանգել են, նա ասել է, թե մայրն է, որն առաջարկել է աղջկան Մայամի գնալ հաճախորդների հետ։ Ճանապարհին այդ մայրը մի քանի անգամ զանգել է։ Իրենք հասկացել են, որ խոսքը ոչ թե իրական մոր, այլ մամա Ռոզայի մասին է։ Ինքը առաջարկել է, որ աղջիկը մեքենայում սպասարկի իրենց, նա չի համաձայնել։ Նույնիսկ ասել է, թե չէ անփչափահաս է, ինչից ինքը շատ զարմացել է։ Հետո նորից մայրն է զանգել, ասել է, թե եթե տուն չտանեն աղջկան, ոստիկանության հետ խնդիրներ կունենան։ Ինքը տղաներին ասել է, շառու փորձան
հանգամանքի մեջ են գնելու, ցանկություն չկա։ Աղջկան նստեցրել են մի պատ տաքսի ու իրենք հեռացել են։ Հակոբը պնդել է, թե աղջիկը մարմնավաճառ է եղել իրենցից յուրաքանչյուրից $50 է ուզել ծառայություն մատուցելու համար։ Ինքը նրա հեռախոսը չի վերցրել, որպես ոստիկան չի ներկայացել, զենք չի պահել, նրա վրա ու ոչ մի բռնաբարելու թեմա էլ չի եղել։ Դեպքից հետո մեկ ամիս եղել է Հայաստանում, ապա մեկնել Ռուսաստան արտագնա աշխատանքի։ Իրավապահներն իրեն չեն կանչել, ինքը քրեական հետապնդման չի ենթարկվել։ Դեպքից հետո տվյալ երկու ընկերներին այլևս չի հանդիպել։ Տուժող Մոնիկան հայտնել է, որ դեպքի երեկոյան ինքը ծնունդի է եղել ակումբում, հետո տաքսի է կանչել, որ գնա ծանոթուհու տուն, որտեղ ապրում էր։ Ճանապարհին տաքսին գազալցակայան է մտել, հետո վարորդ ասել է, թե մի մեքենա գալիս է իրենց հետևից։ Տաքսու ճանապարհը փակել է սպիտակ Նիվան, Հակոբն իջել է Նիվայից, ներկայացել որպես համակարգի աշխատող, ասել է, թե իրեն ոստիկանության բաժին պիտի տանեն, չի ասել ինչու, որովհետև փաստաթուղթ ցույց չի տվել։ Ինքը վախեցել ու նստել է նրանց մեքենան, իրեն տարել են ոստիկանության տարբեր բաժինների մոտ, բայց չեն իջեցրել մեքենայից։ Ինքը լաց է եղել, խնդրել է, որ բաց թողնեն, բայց տարել են ինչ-որ տեղ, ինքը չգիտի կոնկրետ որ հասցնե դա։ Հակոբն ընկերներին իջեցրել է մեքենայից, պահանջել է, որ ինքը շորերը հանի ու սեռական հարաբերություն ունենա հետը։ Ինքը չի համաձայնել, նա հանել է ատրճանակը, սպառնացել, որ եթե շորերը չհանի և ուզածը չանի, զենքով կխփի։ Նա բռնությամբ հանել է իր շորերն ու բռնությամբ սեռական հարաբերություն է ունեցել հետը մեքենայի մեջ։ Հետո եկել են նրա ընկերները, որոնք իրեն ձեռք չեն տվել, իրեն տարել են Կոմիտաս, Հակոբը հրել իրեն դուրս է գցել մեքենայի միջից, նրանք հեռացել են։ Քանի որ Հակոբը ներկայացել է որպես համակարգի աշխատող, ինքը դեպքից հետո այդտեղ է դիմել։ Ինքը այդ երեկո Հակոբին առաջին անգամ էր տեսնում։ Կատարվածի մասին ինքը հայտնել է տանտիրուհուն, որի մոտ ապրում էր, նաև իր հարազատներին է ասել։ Տարիներ են անցել, բայց ինքը միշտ հիշել է այդ դեպքը, չնայած ցանկանում է մոռանալ։ Ներկայումս բողոք չունի։ Ընդհանուր իրավասության դատարանը եզրահանգել է, թե արդարացման դատականակ կայացնելու հիմքեր չկան։ Դրա վերաբերյալ պաշտպանի միջնորդությունը ենթակա է մերժման։ Դատարանը հաստատված է գնահատել մեղսագրված արարքների կատարումը Հակոբի կողմից։ Միաժամանակ որոշել է խաբեության մարդու բացահայտ առավանգման, արդախության և իրավապահ մարմնի ներկայացուցչի կոչումն ու իշխանությունը յուրացնելու մասերով քրեական գործի վարույթը ենթակա է կարճման։ Այդ մասով Հակոբին պետք է ազատել քրեական պատասխանատվությունից ու պատժից, վաղեմության ժամկետներն անցած լինելու հիմքով։ Վաղեմության ժամկետի անցած լինելը չի ազդել միայն բռնաբարության մեղադրանքի վրա։ Դատարանը Հակոբին մեղավոր է ճանաչել բռնաբարության համար քրեական օրենսգրքի 138-րդ հոդվածի առաջին մասով, դատապարտել 3 տարի իրական ազատազրկման։ Պատիժի սկիզբը եղել է 2017 թվականի ապրիլի 18-ից։ Այդ դատավճիռի դեմ վերաքնիչ բողոք էր բերվել ամբաստանյալի շահերի պաշտպանը, խնդրելով բեկանել այն անհիմն և անօրինական լինելու պատճառաբանությամբ։ Ըստ պաշտպանի, առաջին Ասիանի դատարանը, խախտելով մրցակցային դատավարության սկզբունքը, չի ընդունել պաշտպանական կողմի ոչ մի փաստարկ ու չի իրականացրել արդարադատություն, չի առաջնորդվել ամբաստանյալի անմեղության կանխավարկածով, գործով ձեռք բերված ապացույցներին ցուցաբերել է փտրական մոտեցում։ Պաշտպանն ընդգծել է, տուժողնի սկզբանե սուտ փաստեր է ներկայացրել, սխալ ազգանուն էր նշել, ասել իբր անչափահաս են, նա ստել է, թե իրենց հափշտակել են նաև ոսկեղեն։ Դատարանը չի անդրադարձել տուժողի վարքագծին։ Պաշտպանը նշել է, թե տուժողը դատարանում հայտնվել է, որ ամբաստանյալի դեմ բողոք չունի, ավելին զարմացել է, այս մարդուն ինչու են կանգնեցրել դատարանի առաջ։ Ըստ պաշտպանի, դատարանը պետք է առանձնակի ուշադրություն դարձնի տուժողի մարմնավաճառ լինելու, մարմնավաճառների խմբում փաստացի բնակվելու հանգամանքին, վերջինիս կողմից անօրինական գործունեությամբ զբաղվելու ձևին ու նպատակին։ Պաշտպանը խնդրել էր բեկանել առաջին Ասիանի դատարանի դատավճիռը Հակոբի նկատմամբ կայացնել արդարադատման դատականայք, նրա նկատմամբ մտրված խափանման միջոց կալանավորումը վերացնել, նրան ազատ արձակել։ Պաշտպանը նաև խնդրել էր արդարացման դատական ակտ չկայացնելու դեպքում դատավճիռը բեկանել, գործն ուղարկել առաջին Ասիանի դատարան նոր քննության։ Վերաքնիչ քրեական դատարանն արձանագրեց, որ քրեական գործի քննությամբ ձեռք են բերվել թույլատրելի ու վերաբերելի ապացույցների այնպիսի համակցություն, որը բավարար է ամբաստանյալի անմեղության կանխավարկածը հաղթահարելու մեղսագրված արարքի կատարման համար, նրա մեղավորությունը հաստատված գնահատելու համար։ Վերաքնիչ քրեական դատարանը Հարությունյան, Աբգարյան, Դանելյան կազմով մերժեց պաշտպանի բողոքը անհիմն լինելու պատճառաբանությամբ։ Ընդհանուր իրավասության դատարանի դատավճիռը 3 տարի ազատազրկումով թողնվեց անփոփոխ օրինական ուժի մեջ։